Ողջույն հարգելի ուղդիրներ, հանրային ռադիոյի եթերում ենք, ես առողջ եմ հաղորդման շրջանակներում եւ մոտակա 30 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատեմ, ինչպես միշտ ես, Լուսի Քոչարյանս, armradio.am կայքի օնլայն ռեժիմով եւս մեզ կարող եք լսել, եթե ավանդակա ռադիո ընդունիչ չկա ձեռքի տակ, ձայնագրություն տեսագրությունները տեղադրվում են այդ միևնույն կայքում, ես առողջ եմ բաժնում։ Ներկայացնեմ, թե ում ենք հյուրընկալել այսօր մեր տաղավարում, անոթային վիրաբույժ Էդուարդ Աղյան, ողջույն բժիշկ։ Ողջույն։ Շնորհակալություն հյուրընկալվելու, ժամանակ տրամադրելու համար, այսօր փորձենք ինֆորմացիա ստանալ, գիտելիք ստանալ ձեզնից եւ անպայման իրազեկվել մի խնդրի մասին, որը կոչվում է որովայնային աորտայի անևրիզմաներ։ Դուք մինչև եթերը նշեցիք, որ սա այն առողջական խնդիրներից է, որը ավելի քիչ է լուսաբանվում, ավելի քիչ են դրան անդրադառնում եւ ընդհանրապես դրա մասին խոսում։ Այսօր հասկանանք նաեւ թե ինչու, ես հասկացա ձեր առաջարկից, որ դուք այսպես միտված եք իրազեկումը շատացնելու, որքան հնարավոր է այսպիսի եթերների շնորհիվ, ինչ հիվանդություն կամ ինչ հիվանդությունների մասին է խոսքը, ինչ նշաններով են դրանք արտահայտվում, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար եւ նման հնարավորություն ընձանելու համար լուսաբանել այս շատ չափազանց կարևոր թեման, որը ցավոք քիչ է լուսաբանված, ինչպես նշեցիք, ուրեմն բայց շատ կարևոր է, որովհետեւ կարող ունենալ կյանքին սպառնացող վտանգ։ Ուրեմն անևրիզմաները առհասարակ դրանք անոթի տրամագծի մեծացումն է 50%-ից ավել չափով համատած իր սպասված չափին։ Եվ աորտան մեր օրգանիզմի ամենախոշոր զարկերակն է, որ դուրս է գալիս սրտից, այնուհետև իջնում ողնաշարի առջևով, կրծքավանդակով եւ որովայնով եւ մոտավորապես պորտի մակարդակին ողնաշարի առջևում բաշխում երկու մասին։ Դեպի ոտքերը գնալու համար, դեպի ոտքերը սնցելու համար։ Հիմա այդ աորտայի տաբեր մասեր կարող են լայնանալ, իհարկե, եւ բայց ամենահաճախը լայնանում է ամենա տերմինալ, ամենա վերջին հատվածը, միջև բաժանվել հատվածը, այսինքն երիկամների զարկերակից ներքև գտնվող հատվածը, որովայնային, հա։ Եվ դա ամենահաճախ տեղակայումն է։ Սա ըստ վիճակագրության, այսինքն մեծ մասամբ մարդիկ հենց այստեղ են լայնացման խնդիրն ունեն։ Աորտայի լայնացումը ամենահաճախ հանդիպում է այս տեղակայում, այո։ Եվ հենց սրա մասին ենք այսօր սրուցելու, այս լայնացման մասին։ Հենց այդ հատվածի փաստորեն։ Այո, որտեղ ամենաշատն է հանդիպում, հա, եւ կենտրոնանանք այսօր սրա վրա։ Ու դուք նշեցիք նաեւ անևրիզմաներ, նկատի ունենալով հենց տարբեր տեղակայումները, տարբեր դրամաչափերը թերևս, ճիշտ ենք հասկանում, թե տեսակի հարցել կա այստեղ։ Չէ, տարբեր տեղակայման կարող լինել, այսինքն ամենասկզբնական հատվածը կարող լինանալ, հա, կրծքային աորտայի մյուս հատվածները, այսինքն կարող լինանան։ Լինում են համադրություններ, թե դա քիչ է հանդիպում։ Այո, կարող են երկու կամ երեք հատված կարող են զուգահեռաբար լինանալ։ Այդ դեպքում թերևս նկարագրին անդրադառնանք, մարդն ինչպես պետք է զգա, որ իր մոտ միգուցե այդ խնդիրն է, կամ ուղղակիորեն կամ անուղղակիորեն մեկ-մեկ այլ բողոքներ են լինում, հետո փորելով, չէ, վերլուծելով բժիշկները մեկ-մեկ նույնիսկ կոնսիլիումները գալիս հասնում են իսկական խնդրին։ Ինչ է զգում մարդը։ Դե շատ ակտուալ է այս խնդիրը հետ կապված այս հարցադրումը, որովհետև պաստորեն 80% դեպքերում խնդիրը ասիմպտոմ է, ոչ մի կերպ չի դրսևորվում, 5-ից 4-ի մոտ ընդհանրապես մարդիկ ունեն խնդիր, բայց ոչ մի ձևով չի դրսևորվում եւ մենք պաթական ենք հայտնաբերում, սովորաբար այլ պատճառով կատարված հետազոտության ժամանակ։ Ասենք այլ վիրահատություն, հետազոտություն, ինչ որ այլ կանգատ։ Սովորաբար, ասենք սոնոգրաֆիկ հետազոտությամբ են հայտնաբերում, մեկ-մեկ կատեով կամ MRI-ով, հա, եւ այդ է պատճառը, որ մեկ-մեկ հայտնաբերում ենք շատ ուշ, արդեն երբ որ պատրվել է, երբ որ արդեն կյանքին սպանացող կամ մահացու խնդիր է դարել, եւ դրա պատճառը, որ կոչվում է լրակյաց մարդասպան։ Ոչ մի նշան ցույց չտալով, բայց իր տարբեր սև գործը, այսպես ասած, կատարում են։ Դուք նշեցիք, որ մեծ մասամբ անսիմպտոմ։ Ենթադրենք սիմպտոմներ պետք է լինեն կամ լինում են։ Այդ դեպքում ինչ պետք է զգա մարդը։ Սովորաբար մարդիկ զգում են ցավ,
որով այնում տեղակայման ցավ, տաբեր ինտենսիվության, 1-1 սրտի զարկերի նման ցավ, ուժեղանում, թուլանում, որ ուժեղանում է օրինակ զարկերական ճնշման բարձրացման ժամանակ, այլ սիմպտոմներ, այսինքն ես պացիենտ պուլսացող գոյացություն են զգում, որով այնում պացիենտ ունե, որ ասում է, ես 1 տարի նշում եմ, որ ունեմ երկրորդ սիրտ, որով այնում ես։ Ահա, այդպես հստակ զարկերով ինչ-որ բան է։ Մեծ չափերի դեպքում կարող է ծավալային գոյացություն, որպես կարող է տենց, այսինքն ինքը որպես պուլսացող ծավալային գոյացություն կարող է զգալ։ 1-1 տրոմբեր են առաջանում, անևիզմայի խորոչում և այսինքն աճախ են առաջանում, բայց 1-1 կարան այդ տրոմբերը պոկվեն և թրնեն և խցանեն ոտքերը սնուցող զարկերակները և այդ ժամանակ ոտքերին սպառնացող վտանգ առաջանա, դա ևս կարա նշան լինի։ Այսինքն արդեն այլ խնդիր առաջացնելուց հետ գնալով պարզվի, թե դա որտեղից էր սկիզբ առնում։ Հասկանալի է, գանգատները ոնց որ թե իրոք 1-2 բան նշեցիք, մնացած դեպքերում մարդը ոչինչ չի զգում, բայց խնդիրը գնալով կարող է սեղմել կողքի օրգաններին եւ այլն։ Դուք ասացիք, որ 50%-ից սկսած ավել լայնացումը, մինչ այդ տրամաչափի լայնացումները փաստորեն այդքան վտանգավոր չեն։ Մենք չենք անվանում, մենք չենք անվանում անևիզմաներ, եթե միջև 50% է լայնացումը, ասում ենք լայնացում ուղղակի, էկտազիա ենք ասում, նոր 50%-ից բարձր անվանում ենք անևրիզմա։ Բառը հենց ինչ է նշանակում, մարդկանց մի քիչ տերմիններին էլ ծանոթացին, որտեղից այդ բառը եւ բառացիորեն ինչպես է բացատրվում անևրիզման։ Այ, հիմա չեմ հիշի։ Դից մոտավորապես դեկուս։ Դե որտեղից է եկել։ Հա, նմանատիպ ինչ-որ բան է նշանակում։ Լրիվ բավական է մեզ համար, ոչ մասնագետների։ Բայց դեռ ուրիշ կարևոր հարցադրում կա, որ ոնց վարվենք տարբեր անևրիզմաների հետ կապված, այսինքն դուք ասացիք, որ տեղակայումների կամ տրամաչափերի արդեն տարբեր մոտեցումներ ունենք, հա, միշտ չի, որ անևրիզման անմիջապես ցուցում է, որպեսզի միջամտենք։ Եվ հայտնաբերման ժամանակ անևրիզմաների մեծ մասը փոքր են և ուղղակի կարիք ունեն հետևելու։ Մենք հայտնաբերում ենք, դնում ենք follow-up-ի մեջ հիվանդներին, հա, և բարբերաբար հետևում ենք կախված չափից, որոշում ենք բարբերականությունը հետազոտման, հետևում ենք սովորաբար սոնոգրաֆիկ մեթոդներով։ Այո, ինչ ախտորոշ, ինչպես է ախտորոշումը սահմանվում և արդյոք Հայաստանում հասանելի են ամենաառաջադեմ ախտորոշման տարբերակները, մենք ունենք նման խնդիր։ Այո, չունենք խնդիր, որովհետև փաստորեն շատ հեշտ է ախտորոշել, մի կատնեմ շատ թանկարժեք և դժվարամատչելի հետատուսման կարիք չունենք, իդեպ էլի, եթե մարդ շատ գեր չէ, առաջնակի զննման ժամանակ, օրինակ ընտանեկան բժիշկները և այլն, հա, այլ բժիշկներ կարող են 80% դեպքերում մոտավորապես հայտնաբերել խոշոր չափի անևրիզմաներ, այսինքն այն չափերը, որոնք վտանգավոր են, հա, այսինքն 5-ից 4-ը կարող է հայտնաբերվել բանալ զննման ժամանակ, ճիշտ գրագետ ֆիզիկալ զննման ժամանակ։ Դրանք շոշափելով են։ Այո, նույնիսկ այդպես։ Շոշափելով, և շատ կարևոր է, որ ընտանեկան բժիշկները, հա, այլ մասնագետները, ընդհանուր վիրաբույժներ եւ այլն, հա, իրենք թերապևտին եւ կիրառեն այդ տեխնիկան, զուտ որ բազային է, հա, շոշափեն որոշակի ռիսկի խմբերում, դա այսինքն ավելի տարեց մարդկանց, հա, տղամարդկանց։ Այո, ռիսկի խմբերին էլ մանրամասն անդրադառնանք, այսինքն հասկացանք, հետազոտությունը MRT հետազոտությունը, այսինքն շոշափել մեկ, հա, այսինքն զուտ ռիսկի խմբերին հատկապես, երկրորդը արդեն ախտորոշման գործիքային մեթոդներին, եթե անդրադառնանք, ամենա հեշտ սոնոգրաֆիան է եւ մեծ մաս դեպքերում, ոնց որ ասեցի, արդեն այլ պատճառով կատարված սոնոգրաֆիա հետևանքով կամ հենց նպատակային, հա, հայտնաբերվում է որովայնային աորտայի անևրիզման, դա կլինի որովայնի սոնոգրաֆիա կամ դուպլեքս հետատոտություն, հա, եւ հայտնաբերում ենք շատ մեծ ճշգրտությամբ եւ նաեւ սոնոգրաֆիան կարող օգտագործվել հետևելու համար։
Եվ կան իհարկե CAT-ը եւ MRI, արդեն երբ որ մենք պլանավորում ենք միջամտությունները եւ այն ավելի ակտուալ է դառնում դրանց հարցը։ Այսինքն սոնոգրաֆիան ուղղակի ախտորոշելու համար լրիվ բավարար է, կարիք չկա օրինակ ավելի հստակ համոզվելու։ Մեկ-մեկ այլ խնդիրների դեպքում լինում է, չէ՞, եկեք անենք ռենտգեն կամ սոնոգրաֆիա, եթե կասկած առաջանա նոր մագնիսառեզոնանսային տոմոգրաֆիային կանցնենք։ Ճնշող մեծամասնության դեպքերում սոնոգրաֆիան բավական է, որպեսզի ախտորոշենք խնդիրը, հա, եւ մենք անդառնում ենք CAT-ին կամ MRT-ին այն ժամանակ, երբ որ պլանավորում ենք միջամտությունը, ավելավ հասկանալու խնդիրը, տեղակայումը եւ այլն, որոշակի տեխնիկական հարցեր բարձելու համար, կալցիֆիկացիան աորտա եւ այլն եւ այլն։ Այսինքն շատ կարեւոր է միջև միջամտությունը, թե չէ հետեւելու համար եւ ախտորոշելու համար սոնոգրաֆիկ մեթոդները բավականան։ Բոլոնյանց համար, ովքեր նոր են միացել մեզ, հիշեցնեմ, որ հանրային ռադիոյի եթերում ենք, ես առողջեմ հաղորդման շրջանակներում և զրուցում ենք անոթային վիրաբույժ Էդուարդ Աղիանի հետ և այսօրվա քննարկվող թեման որովայնային աորտայի անևրիզմաները, հա, այս խորագիրն են տրված և մենք սրա հետ կապված տարբեր հարցեր ենք լուսաբանում, տրամադրում խորհրդատվություն։ Շատ հիվանդություններ կան, Էդուարդ, որոնք Հայաստանում միշտ նշվում է, որ շատ տարածված են, բնորոշ են, շատ ռիսկային են, օրինակ, չգիտեմ, նույն քաղցկեղի հետ կապված խնդիրները, սիրտանոթային, շաքարախտ, կան խնդիրներ, որ մենք միշտ գրեթե ծնվածորից լսում ենք, որ դրանք շատ տարածված են Հայաստանում։ Սա ձեզ էլի այդպես տարածվածություն կամ վտանգ իրենց ներկայացնում է հատկապես Հայաստանի համար։ Եթե խոսենք տարածածության մասին, ապա ինքը ավելի շատ բնորոշ է տարեց բնակչությանը, հա, 65 տարեկանից բարձր, սակայն Հայաստանում միտում ունի, ինչպես եւ շատ այլ հիվանդություններ, ավելի հետասարտ լինելու, այսինքն մենք տեսնում ենք պացիենտներ, որ 55 տարեկանում ունեն բավականին խոշոր անևրիզմաներ, հա, ավելի հետասարտ երբեմն։ Եվ կարծում եմ, որ պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք այս հիվանդությանը եւ կփորձենք որ մասնագետները պետք է ավելի կենտրոնանան, միայն անոթային վիրաբույժները, թե դուք կնշեք նաեւ այլ հարակից մասնագետներ, որ միգուցե կանխարգելմանն են մասնակցում կամ հետոյի պրոցեսներին, որ դիմեք նրանց ստեղծությանը։ Այո, պաստորեն ոնց որ ասի ասիմպտոմ է եւ մեզ հաճախ ուղարկում են այս պացիենտներին այլ մասնագետներ, հա, դա կլինեն ուղղակի ռադիոլոգներ, այո, ռադիոլոգներ, սրտաբաններ, այն պաստորեն շատ կենտրոններում պրոտոկոլային է սրտի էխոգրաֆիայի ժամանակ նաև նայել որովայնային աորտան, որովայնային աորտայի չափը ֆիքսել, եւ այն սրտաբանները, որոնց հետ մենք համենից աշխատում ենք, իրենք շատ հմուտ են այս գործում եւ շատ մեծ քանակով անեզման հենց իրենք են հայտնաբերում, պաստորեն ռիսկի գործոնները շատ մոտ են անևրիզմաների եւ սրտաբանական հիվանդների, եւ դրա համար իրենց պացիենտների զգալի մասը ունենում է այս խնդիրը եւ նրանք ուղարկում են մեզ այդ պացիենտներին ռադիոլոգներ, ընդհանուր վիրաբույժներ, հա, այսինքն ընտանեկան բժիշկներ, ամենակարևորը, հա, որ ընտանեկան բժիշկները ամենահաճախը պետք է շփվեն այդ պացիենտների հետ։ Այստեղ նշենք, որ պոլիկլինիկայում հարգելի ունկնդիրներ, ընտանեկան բժիշկը բարակապակցությունը մի քիչ նոր է սկսում շրջանառվել, ավելի մարդիկ գիտեն պոլիկլինիկայի թերապևտը, այսպեսի ավելի, հա, ընդհանուր բժիշկը տերմինով նրանք նույն մարդիկ են, եւ ընտանեկան բժիշկն իրոք այն օղակն է, որը ամենաշատն է մասնակցում կանխարգելման ու առաջնային զննման պրոցեսներին, այնպես որ համագործակցեք, միշտ հսկվեք ու ամենաչնչին գանգատի դեպքում հենց ընտանեկան բժշկի մոտ ստուգվելու արդյունքում կարելի է շատ ու շատ խնդիրներ շատ վաղ եւ լավ ժամանակներում հայտնաբերել։ Այո, եթե ռիսկի գործոնները ընտանեկան բժիշկները հաշվի առնեն եւ ավելի նպատակայողված կլինեն ռիսկի գործոններին, հենց անդրադառնանք, ինչերն են սրում եւ ինչերն են բերում, հանգեցնում, միգուցե պատճառ հանդիսանում, ժառանգականություն, տարիքը արդեն նշեցիք, էլ ինչ կասեք այս առիթով։ Այո, կան ռիսկի խմբեր, դրանք ավելի տարեցներն են, տղամարդիկ, հա, տղամարդկանց ավելի հաճախ հանդիպում, քան թե կանանց մոտ։
Ինչով է դա պայմանավորված, հայտնաբերվել է պատճառը։ Փաստորեն հավանաբար ռիսկի գործոններն են տղամարդկանց մոտ ավելի ցայտուն, անույն ծխելը, զակերակային ճնշման խնդիրները, և մյուս ռիսկի գործոնն է ժառանգականությունը։ Եթե հարազատների մոտ կա անևիզմա, մենք առաջարկում ենք, որպեսզի սերունդները ավելի ուշադրի լինեն և 50 տարեկան լրանալուն պես սոնոգրաֆիա անցնեն, որոշ բորբոքային հիվանդություններ անոթների, որոշ շարակցական հյուսվածքի խնդիրներ, տրավմաներ երբեմն։ Այս բոլորը այն ռիսկի գործոններն են, բայց ամենակարևոր ռիսկի գործոնը դա իհարկե ծխելն է։ Առաջ ասում էին, որ գիտեք, ուղակի չի ազդում ծխել, այլ այսպես անուղակի տարիների ընթացքում, չէ, մի քիչ լավ չէին կարողանում ըստ իմ տպավորության բացատրել մեխանիկական կոնկրետ այն նիկոտինը, ծուխը և այլ բաղադրիչներ, այդ ինչպես կարող են ազդել, միգուցե դուք նկարագրեք և բացատրեք։ Բավականին բարդ է ազդման մեխանիզմը, հա, անոթի պատերում կան ֆերմենտներ, կոչվում են մետալոպրոտեինազներ, և հիմա ամենաընդունված կարծիքներից մեկը այն է, որ ծխելը հենց ազդում է այս ֆերմենտների ակտիվության վրա, և այդ մեխանիզմով թույլատրում է անոթի պատը և նպաստում լայնացմանը։ Փաստորեն քանդում է։ Օրինակ, այո։ Հա, և այդ գործում և աորտայի տերմինալ հատվածում, որտեղ բաժանվում է, ամենամեծ փաստորեն ճնշմանն է ենթարկվում աորտան, և այդ և այլ գործոններ, պատի հետ կապված առանձնահատկություններ և այլն բերում են, որ հենց այդ տեղակայման աորտայի այդ տեղակայմանն է բնորոշ այս հիվանդությունը ավելի շատ։ Ճյուղավորումից առաջ։ Առաջ, այո։ Նշեցիք։ Հիշեցնեմ, որ զրուցում ենք անոթային վիրաբույժ Էդուարդ Աղիանի հետ, որով այն այն աորտայի անևրիզմաների մասին, փաստորեն ծխելն ամենա, այսպես տարածվածն է, ամենակազմականդողն է, ալկոհոլի մասին ինչ կասեք։ Մենք չունենք ապացույցներ, որ չափավոր օգտագործման ալկոհոլը։ Հա, կապ այսպես դուրս բերված չէ։ Այդ դեպքում հաջորդ երկու էլի տարածված բաց սովորություն ասեմ, թե ինչ ավելորդ քաշի խնդիրը ճարպակալումը և ֆիզիկական ակտիվություն չապահովելը, սրանք ազդեցություն ունեն անևրիզմաների վրա։ Հենց շատ ցայտուն չէ, շատ ցայտուն, ինչպես այլ հիվանդությունների համար, հա, բայց դե ավելորդ քաշը անոթային խնդիրների վրա կարծես թե միշտ էլ ազդում է և միշտ էլ ռիսկի գործոն է։ Հա, բայց օրինակ նույն շաքարային դիաբետը եւս անոթային շատ խնդիրների վրա վատ է անդրադառնում, իսկ բայց մենք ունենք հակառակ կորելացիա անևրիզմաների հետ կապված եւ նկատել ենք, որ դիաբետով պացիենտները ավելի քիչակված են անևրիզմաների առաջացման։ Հավանաբար դա պայմանավորված է դեղերի օգտագործման, նույն մետֆորմինի օգտագործման հետ, որ շատ օգտագործում են դիաբետիկները, և դա չի թողնում լայնանալ։ Այո, դեռ լավ չենք հասկանում, բայց դեռ ուսումնասիրում ենք։ Այո, բայց մենք նկատել ենք, որ դիաբետով պացիենտները բացական կորելացիա ունեն որովայնային աորտայի անևրիզմայի հետ։ Ափսոս իհարկե, որ սենց մեկը մյուսին շատ չի տարբերվում, բայց մի փոքր կա։ Մի փոքր կա, բացառում է։ Երևի թե անցնենք պատճառներից, մենք ինչ է կարծում, սպարվեց այստեղ թեման, այսինքն հենց առաջացման պատճառները, ռիսկի գործոնները նշեցիք, բայց հա, պատճառները աթերոսկլերոզը, բարձր ճնշումը, բորբոքային հիվանդությունները։ Բորբոքային հիվանդություններ ասելով մի քիչ մանրամասնենք, որոնք ենք պատկերացնում։ Հենց անոթների բորբոքային հիվանդություններ կան, աորտիտներ են կոչվում, տարբեր տեսակների են դրանք լինում, հա, որոնք որ կարան բերեն, ինքը ավելի հազվադեպ հանդիպող պատճառներից է։ Մյուս պատճառները դրանք շարացական հյուսվածքի հիվանդություններն են, ամարֆանի սինդրոմ, Էլերտանոս և այլն, այնց հատուկ խմբեր են, քիչ շրջանառվող են, և տրավմաները։ Դուք նշեցիք նաև, որ ավելի շատ տղամարդկանց մոտ է սա հանդիպում, ու ծխելը նշեցիք որպես պատճառ, կա այլ ինչ-որ օրգանիկ պահ, որ պայմանավորում է տղամարդկանց ավելի ռիսկային խումբ լինելը։ Ну, բացեմ, որ ռիսկի գործոնները ավելի շատ հանդիպում են տղամարդկանց մոտ, հա, նույն ծանրությունների բարձրացնելը եւ այլն, որոնք կենսակերպի հետ կապված առանձնահատկություններ, հա, որոնք դարձյալ կարող են բերել։ Հետաքրիր բան կա, որ նույն
տրամաչափի անևիզմաները կանաց մոտ ավելի վտանգավոր են պատրման իմաստով, քան տղամարդկանց մոտ։ Տղամարդկանց մոտ դիմացկունությունը դեռ պահպանվում է, իսկ կանայք կարող են։ Կարծում եմ, որ ավելի շատ երի կապված է նաև, որ նորմալ տրամաչափը կանաց մոտ ավելի փոքր է, եւ դրա հետ կապված հարաբերականորեն ավելի լայն է ստացվում։ Նույն ասենք, օրինակի համար 5 սանտիմետր անևրիզման նորմալ չափից տղամարդկանց մոտ քիչ է տարբերվում, 2.5 անգամ է, իսկ կանաց մոտ ասենք 3 անգամ է ավելի մեծ համարաշխ։ Ստացվում է, մենք կանաց մոտ ավելի շուտ ենք սկսում միջամտել։ Հասկանալի է։ Պատրվելու դեպքում փաստորեն մահվան ելք կարող է լինել, թե փրկություն կա։ Պատրվելը դա կատաստրոֆ է եւ 80%-ից ավել մահացություն ունի։ 50%-ը պատրման դեպքում պացիենտների 50%-ը մահանում են չհասնելով հիվանդանոց։ Լուր մարդասպան ասելով երևի հենց այն նկատի ունեցվում։ Զգալի մահացություն կա նաև հիվանդանոց հասնելուց հետո։ Կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր է, որպեսզի լինեն կլինիկաներ, որոնք շատ հմուտ լինեն եւ թիմային եւ թիմը պատրաստ լինի արագ արձանգանքելու, ծանոթ լինեն խնդրին, լինեն լավ կահավորված բոլոր հնարավորություններով, եւ այդ պարագայում կարելի է շատ մեծ տոկոս դեպքերում պաստորեն լավ արդյունք ունենալ։ Այս դեպքում այո, թերևս անդրադառնանք, թե բժշկագիտությունը, անոթաբանությունը կամ վիրաբուժությունը ինչ են առաջարկում։ Ընդհանրապես սա բուժման է ենթակա այդ լայնացում կոչվողը, թե միանգամից վիրահատություններ ինչ է արվում։ Ուրեմն սկալի մաս անևիզմաների, երբ որ մենք իրենց հայտնաբերում ենք, փոքր են չափերով եւ կարիք ունեն ուղակի հետեվելու։ Մենք սկսում ենք միջամտել այն դեպքերում, երբ անևիզմայի չափը գերազանցում է 5-5.5 սանտիմետրը։ Դա պայմանավորված է նրանով, որ մինչև այդ չափը անևիզմաները սովորաբար չեն պատրվում։ Պատրման ռիսկը շատ ցածր է, բայց այդ ռիսկը կտրուկ մեծանում է, այսինքն ուղիղ չի կապը, կտրուկ մեծանում է այդ չափից սկսած։ Եվ այդ այն չափսն է, երբ արդեն վիրատական ռիսկերը սկսում են ավելի փոքր լինել, քան թե եթե նամնա, քան թե սպասելու ռիսկերը։ Փոքր չափերի անևիզմաներ ուղակի հետևում ենք սոնոգրաֆիորեն սովորաբար, եւ այստեղ հնարավոր են մի քանի սցենարներ կամ մնակայուն, եթե մենք ռիսկի գործոնները լավ մոդիֆիկացնենք եւ այլն, հա, մնակայուն կամ սկսի մեծանալ դանդաղ կամ արագ։ Եվ այդ ժամանակ կախված նաև ինչքան արագ են ամեծանում, արդյոք ինչ չափսի է հասել, նոր հարցեր առաջանան միջամտելու հետ կապված։ Հնարավոր է ընթացքում դադարեցնել աճը, ինչ որ քայլեր ձեռնարկել, որի արդյունքում նա գոնե կմնա նույն չափսերի։ Մենք կարող ենք փորձել, դա պարադիչի որ ստացվի, բայց կարող ենք փորձել ռիսկի գործոնները մոդիֆիկացնելով, վերացնելով ռիսկի, հնարավոր մոդիֆիկացող ռիսկի գործոնները, այսինքն չծխել, հետևել զարկերակային ճնշմանը եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է այն պայն, որ արդեն սա վերաբերում է իհարկե ասիմպտոմ անևիզմաներին, սիմպտոմային անևիզմաները կամ արագ աճող անևիզմաները, դրանք ցուցում են անկախ չափից միջամտվելու համար, եւ արդեն երբ որ որոշում է կայացվել ցուցումներ կան միջամտելու համար, մենք ունենք երկու միջամտության ձևեր, դա առաջինը էնդովասկուլյար ձևերն են, ներանոթային, եւ երկրորդը արդեն բաց վիրահատությունները։ Ներանոթայինը ավելի քիչ տրավմատիկ է, երբ որ չենք բացում որովայնը, այլ աճուկներից հատուկ լարեր մտնում ենք անոթի մեջ եւ հատուկ լարեր ենք անցկացնում, եւ լարերի վրա մասնավոր ստենտ գրաֆտեր ունենք, սարքեր են մասնավոր, որ բացում ենք աորտայի մեջ եւ փաստորեն ամբողջ իմաստը բացառել լայնացած մասը այրան շրջանառությունից։ Բացառել լայնացած մասը, ինչ պետք է հասկանանք, այսինքն մենք չենք թողում, որ մենք ֆիքսում ենք այդ սարքերը, որ այդքան չափից ավելի մոտիկ եւ հեռու, եւ չենք թողում, որ արյունը հոսի լայն մասով, այլ հոսի մեր ուզած, այսինքն ստենգրաֆտի սարքի միջով, եւ չի հոսում լայն մասով, ճնշում չի գործադրում պարկի վրա, եւ պատրման ռիսկ չունենք։ Ըստ էության այդ լայնացումը դադարեցում է ստոպ է տրվում։ Այո, ինքը, եւ բացի ժամանակ մենք
այլ կերպ ենք վարվում, ենք բացում ենք որովայնը, հասնում ենք աորտային, անևրիզմային, սեղմում ենք աորտան և փոխարինում ենք լայնացած մասը արհեստական պրոտեզով և պաստոն արդեն արյունը հոսում է մեր դրած պրոտեզի միջով և էլի ապահովում ենք պացիենտին պատրվելուց։ Ինչպես է ընտրվում, որն անել, սա պացիենտի նախընտրությունն է, օրինակ գնային քաղաքականության հետ է միգուցե կախված, թե միայն վիրաբույժն է ընտրում։ Շատ ակտուալ հարց է, որով նախ ոչ բոլոր դեպքերն են հարմար էնդովասկուլյար միջամտության համար։ Կա անատոմիայի ձևեր, որ շատ անհարմար են այս եղանակով միջամտելու համար կամ պահանջում են շատ ավելի բարդ և թանկարժեք սարքեր։ Իհարկե պետք է հաշվի առնել նաև պացիենտի ակնկալիքները և կլինիկայի փորձը և այլ գործոններ։ Հագեցվածությունը տեխնիկայի Հայաստանում կան այդ ձեր նշած երկու մեթոդների համար զինվածությունն այսպես ասած։ Այո, օրինակ մեր կլինիկայում ամեն ինչ ունենք երկու եղանակով։ Դուք Wigmore կլինիկայում էիք և Նորք Մարաշպեշկան, բայց այս ծավալի միջամտությունները Նորք Մարաշպեշկան կենտրոնում ենք իրականացնում։ Կա հատուկ բաժին, այսպեսի խնդիր։ Այո, կա անոթային վիրաբույժական ծառայություն գոյություն ունի, բաժին գոյություն ունի, որ և փորձում ենք հենց մասնակիտանալ զարկերակային հիվանդությունների բուժման վրա, անևրիզմաներն են, քնային զարկերակներ, ոտքին սպառնացող սնուցման խանգարումներ, դիաբետիկ ոտնատաթեր և այլ և այլ։ Եվ սկսեցինք աշխատել, եթե հետաքրքրում է, ուրեմն սկսեցինք աշխատել մոտավորապես 10 տարի առաջ։ Բաժինը ստեղծվել և զարգանալ։ Հա, 7-8 տարի առաջ ավելի ինտենսիվորեն և շատ մեծ ներդրում ունեցավ մեր ուսուցիչը Ռաֆիկ Հասաբյանը, որ ավստրալիա հայ է և տարին մի քանի անգամ այցելում է Հայաստան, բարեգործական հիմունքներով վիրահատում էր, հիմա COVID-ի հետ կապված այս տարի չստացվեց իր այցը, մի անգամ այցելեց կարծեմ տարվա սկզբին, բայց հետո շարունակական կլինի։ Հա, շարունակական գալիս է և միասին փաստորեն հիմնեցինք ծառայությունը իր հսկողության տակ, իր սկզբունքներով, այսինքն արևմտյան դպրոցի սկզբունքներով, ծուցումներ որոշել, վիրահատել, հետևել և այլն։ Մի խոսքով այդ երկու մեթոդը հասանելի են, միգուցե ներանոթային հնարավոր չլինի անել և դա ինքնաբերաբար կբացառվի։ Թանկարժեք է ավելի։ Առաջինը ավելի թանկարժեք է ենդովասկուլյարը, այո, ենդովասկուլյարը շատ ավելի թանկարժեք է։ Ինչ գումարների մասին է խոսքը այստեղ, 1 միլիոնից ավել, թե պակաս մոտավորապես։ Շատ պարադոքսալ է, ամբողջ աշխարհում ենդովասկուլյարը ավելի էժան է նստում, որովհետև քիչ է ռեանիմացիոն ծառաբեռնվածությունը, հա, և այլն և այլն։ Հայաստանում այդ ամեն ինչը ավելի էժան են, բայց սարքը ինքնին ավելի թանկ է։ Սարքի արժեքը մոտավորապես երևի $10,000 սահմաններում է, որ պատվիրվում է հենց պացիենտի համար, պացիենտի չափերով։ Ահա, և դա է ավելի։ Այո, բացերը զգալիորեն մաչելի են, երևի 1.5 միլիոնի կարգի, ես մենք չենք զբաղվում ֆինանսական արդյունքով, չեմ կարող հստակացնել։ Հա, այստեղ շատ մոտավորապես պատկերացում կազմելու համար ենք լավ սկզբունքներից մեկն է, որ շատ անջատ է։ Դա ուղղակի հիասքան չէ, ես ինքս այսքան տարիներ աշխատելով բժիշկների հետ և այսինքն ներքին խոհանոցից գաղափար ունենալով, գաղափարախոսություններ, փիլիսոփայական մոտեցումներ, բոլորս գալիս ենք այն եզրակացության, որ բժիշկը և գիտության ներկայացուցիչը այս դեպքում այնպես պետք է ապահոված լինի այնպիսի մեխանիզմներով, որ չառնչվի ֆինանսական ծառայաբեռնվածության հետ։ Ես բախտավոր եմ, փչացնում է կյանքի որակը բժշկի և ազդում բոլորի վրա։ Այո, բուժման որակը նաև, փոխհարաբերությունները շատ բաների վրա է ազդում և շատ բախտավոր եմ, որ բոլոր այն կլինիկաները, որտեղ ես աշխատում եմ, երկուսում էլ, այսինքն այդ նման սկզբունք կա և հետևում ենք այս սկզբունքին և շատ լավ հիմքերի վրա է դրված։ Նաև դուք եք ընտրում երևի թե այդպիսի կլինիկաների հետ համագործակցությունը։ Դա որոշիչ է, այո։ Մի խոսքով, բացը ավելի հասանելի է, ավելի մատչելի է և նաև բոլոր հատվածներին, տեղանքներին կարող է օգնել։ Այո,
Եթե մենք լավ փորձ ունենք, այսինքն կարող ենք ավելի մեծ քանակով պացիենտներ, այսինքն ավելի ծանր վիճակում գտնվող պացիենտներին բուժել, հա, այս եղանակով, ամիջկավազա կլինիկայի փորձից շատ կարևոր է, որ այստեղ ոչ միայն կարևոր է վիրաբույժի գործոնը, այլ նաև թիմի գործոնը, օգնականները, շատ անեսթեզիոլոգները, հագեցվածությունը, ռեանիմացիոն բաժանմունքը, հա, եւ այս տարի ընթացքում շատ մեծ փորձ է ձեռք բերվել հենց թիմային աշխատանքի։ Շատ շնորհակալ եմ իմ գոհեկաներից, որ շատ լավ է ինձ աշխատել, շատ հարմար է, շատ ապահով է ինձ աշխատել։ Այս երկու վիրահատությունների արդյունավետությունը ինչպիսին է, նախ իրար համեմատ եւ առհասարակ ինչ էֆեկտ է տալիս։ Էֆեկտը հարցի լուծում է վերջնական թե ոչ։ Այո, այո, հարցի ռադիկալ լուծում է, արմատական լուծում է։ Մեր կլինիկայում մահացությունը այսօր բաց վիրահատություններից 1% է։ Այդ շատ լավ ծուսանում է։ Այսինքն վիրահատությունից հետո վիրահատության ընթացքում կամ դրանից, հա, դրանից 1 տարվա ընթացքում, 1 ամսվա ընթացքում, հա, 1%-ի մոտ է, այդ շատ լավ ծուսանիշ է եւ ընդհանուր ռիսկերը տեղավորվում են միջազգային ընդունված նորմերի մեջ մոտարապես մինչև 5%։ Հա, շատ լավ ցուցանիշներ։ Ես քանչ թիվ է։ Շնորհակալություն, Էդուարդ, ժամանակը շատ արագ թռավ, բայց կարծում եմ հասցրինք ամենահիմնական պահերին այստեղ անդրադառնալ, եւս մեկ եթեր անպայման կունենանք, էլի անթային վիրաբուժության վերաբերյալ կստանանք ձեզ այնց տեղեկություններ։ Հարգելի ուղդիրներ, զրուցեցինք անոթային վիրաբույժ Էդուարդ Աղիանի հետ, որով այն աորտայի անևրիզմաների մասին։ Ձեզ հետ Լուսի Քոչարյաններ, կհանդիպենք հաջորդ եթերին, տեսություն։